Մեկ, երկու, երեք, վիվարո եկեք, Spin & Go արագ պոկեր մրցաշարերը կմեկնարկեն հենց երյակ կազմեք, մուտքավճարներդ մինչև 1000 անգամ կբազմապատկվեն, նստեք, դրեք, սպինեք, տարեք, մանրամասները վիվարո.am կայքում։ Մերոնք կետը եմ կայքի եթերում, ես շարունակում եմ, մերոնք շարքը բարև ձեզ։ Մի քիչ, այսպես ասած, հաճախակի չեն վերջի ժամանակները մեր հանդիպումները, բայց ես զբաղված եմ մերոնքի նոր տաղավարի, այսպես ասած, կառուցման, պատրաստման, տեխնիկական վերազինման աշխատանքներով, այնպես որ առաջիկայում այս բացը կփորձենք լրացնել։ Եվ այսպես այսօր երկու հերոսի ծննդյան օրն է՝ Վազգեն Սարգսյան և Սամվել Բաբայան։ Շատ մարդիկ են ծնվել, իհարկե բոլորի ծննդյան օրը շնորհավոր, բայց այսօր առանձնապես պիտի խոսենք այս երկու անհատականության մասին։ Սկզբունքորեն ամենքիս տեղը, այսպես ասած, Աստծո դաշտում որոշված է, ով ինչ պիտի անի, բայց ժամանակն է ծնում հերոս, այսինքն գալիս է մի պահ, երբ մարդիկ պիտի դրսևորվեն։ Ով էր Վազգեն Սարգսյանը? Գրական մշակ, լրագրող, նվիրյալ, ով փորձում էր կամ պիտի փորձեր իր կյանքում գրականության մշակույթի ասպարեզում իր հրաշալի հոդվածներով ստեղծել մնայուն արժեքներ և ուրեմն որպես մշակ, որպես մշակույթի գործիչ շարունակեր ապրել այս կյանքում, ով էր կամ ով է Սամվել Բաբայանը։ Ստեփանակերտում ծնված մի տղա, ով զինվորական ծառայությունից հետո եկավ, ընդունվեց գործարան, այդ գործարանում արդեն, այսպես ասած, փոքրիկ պաշտոն ուներ, հնարավոր էր հասներ միջև, ասենք, գործարանի տնորենի կամ գլխավոր տնորենի կարգավիճակի, բայց ժամանակները մարդկանց և ճակատագիրը այլ ճանապարհ է նախատեսում, 88-ը հորդեց և տղերքը ամենքս որոշեցինք, որ պիտի հանուն հայրենիքի մեր գիտակցական կյանքը շարունակենք, քանզի մեր երազանքներ, մեր պապերի վրեժը, մեր կորցրած տարածքները, անարդարությունը պատմական և, այսպես ասած, խարանը մաքրենք, որ տեսեք, մենք միլիոնոքես մեզ պարզապես մորթեցին, չունեինք պետություն, չունեինք պետականություն, չունեինք ուժ։ Եվ ահա տղերքը լծվեցին աշխատանքի։ Շատերն եկան ու գնացին, ինչպես 88-ին էր, ուրեմն բազում էին ցակնացողակ, սակավ ընտրյալք, մնացին ընտրյալները, ինչպես ժամանակին 100,000-ներով գրվեցին, որ պիտի գնան պատերազմ, պիտի, այսպես ասած, մասնակցեն ազատամարտին, և երբ իրական կռվի օրերը եկավ, երբ իրական սպանությունները տեղի ունեցան, 100,000-ներից մնաց 10-12,000-ը, ահա այդ 10,000 տղերքին կազմակերպել էր պետք, որպիսի, այսպես ասած, նահատակներն ու զոհերը չլինեին, և ամենանուրբ գործը հենց հրամանատարների գործն էր, գերագույն հրամանատարների մասին է խոսքը, խոսքը քաղաքական հրամանատարների մասին չէ, խոսքը Վազգեն Սարգսյանի և Սամվել Բաբայանի տեսակին է վերաբերում, ահա այսպես անցանք չարչարանած ճանապարհ, անցանք հաղթանակների ճանապարհ, անցանք պատմական արդարության վերականգնման ճանապարհ, մինչև ժամանակավոր դադարեցին թնդանոթների դղրդյունները և պետք էր այլևս կառուցել խաղաղ պայմաններում մեր երկիրը, այսինքն ուժեղացնել, պատրաստվել պատերազմին, հերթական որպեսի պատերազմ տեղի չունենա, այլաբանորեն ասած։ Ահա այս ժամանակներն էր, և 88-ից հետո 94-ին, երբ հրադադարը հաստատվեց, խաղաղ, այսպես ասած, պետականաշինության գործընթաց սկսվեց, Վազգեն Սարգսյանը որոշեց զբաղվել քաղաքականությամբ։ Երբ, ասում են, Վազգեն Սարգսյանը վարչապետ ընտրվեց, ես դեպքերը, այսպես ասած, արագացնում եմ, գնաց Ամերիկայի Միացյալ Նահանգներ, հայտնի հանդիպումներ ունեցավ, այնտեղից նրան մի ցուցակ էին տվել, երկիրը թալանած կամ, այսպես ասած, շվեցարական բանկերում հաշիվներ ունեցողների, նրանց մեջ էին ոչ անհայտ Քոչարյան Ռոբերտներն ու Սերժ Սարգսյանները և էլի շատ շատերը, ասում են, Վազգենն էստեղ մի ժողով արեց ու ասաց, լսեք, դուք պաշտոնյա եք եղել, թե բիզնեսմեն, շանվորդիք, այդ բոլորը հետ եք վերադարձնելու, այ մկներ, այ սերմացու գովացող շանվորդիք, ասում են, շատ ծանր և, այսպես ասած, հայ-հոյախառն զրույց է տեղի ունեցել, և
արդեն հրահանգը կար, ապա մի վերադարձրեք այն ինչ տարել եք դուք, ես ինչ է կարել ես տարիներին։ Նույն գործընթացը տեղի ունեցավ Արցախում, ենտեղ ուրեմն հրադադարից հետո Սամվել Բաբանը տեսավ, որ երկրի քաղաքական այրեր կոչվածները պարզապես դարձել են միլիոնատերեր, գործարանատերեր, այսպես ասած հարուստներ, ուրեմն նույն պրոցեսը որոշեց ընդեղ անել Սամվել Բաբանը, ինքը ևս որոշեց, որ պիտի զբաղվի քաղաքականությամբ։ Արդյունքում հոկտեմբերի 27 տեղի ունեցավ, ինչ որ մի համասրամոլ լակոտ կարողացավ գալ մտնել մեկ այլ համասրամոլ լակոտի, այսպես ասած, աջակցությամբ, ոչ ավել, ոչ պակաս, պետական հեռուստատեսության, ասում են, շարժական կայանով անգամ զենքերը հասան ազգային ժողով, քանզի չէին կարող զենքերը ձեռքը պարզապես մտնել ազգային ժողով շատ շատերը, և ուրեմն տեղի ունեցավ հոկտեմբերի 27-ը։ Հոկտեմբերի 27-ից հետո այսպես կոչված քաղաքական այրերը կամ էլ մարդիկ, ովքեր տալանել էին այս ժողովրդին և դարձել տարօրինակ կերպ միլիոնատերեր, պիտի այլևս իշխանությունը վերցնեին իրենց ձեռքը, գլխավոր հերոսին սպանել էին, բայց կար մյուս հերոսը Արցախի շունչն ու հոգին, Սամվել Բաբայանը, ում մտքի ճկունության և ստրատեգիայի, այսպես ասած, ռազմավարության արդյունքում մենք կարողացանք ապահովել Արցախի թե անվտանգության գոտիների ազատագրումը, թե պատմական տարածքների ազատագրումը։ Ինչ անեին Սամվել Բաբայանի, սպանեին Վազգեն Սարգսյանի պետք, ընդեղ կարծես թե երկրորդ Նաիրի Հունանյան չգտնվեց, և ուրեմն պետք էր ինչ-որ մի դավադրություն նյութեին, դավը նյութվեց Արկադիի Ղուկասյանի ոճան հայտ ոտքերը, ի դեպ ասեմ, որ Արկադիի Ղուկասյանի ոտքերին կրակողը դատից մի քանի ամիս անց այլևս ապրում է մինչ օրս արտասահմանում, այդ էլ երևի այդ մարդու շնորհակալություն էր, Սամվել Բաբայանը նստեց։ Հայաստանում որպես հմուտ դերձակներ տեղի ժամանակի իշխանությունները որոշեցին ձևել, պատկերացնում եք, փալասից ամեն ինչ հեշտ է ձևել, և սկսեցին ձևել նոր հրամանատարներ, նոր գեներալներ, այսպես ասած, ահասարսուր պատմություններով, էսովներով, որտեղ բնականաբար իրենք անմիջապես դերերում էին, հայտնի մի այդպիսի պատմություն կար, ասում եմ, ուզում եմ ֆիլմ նկարեմ, ասում էին, դե կարող ես, ես գումարը կտամ, բայց ոնց որ թե գլխավոր դերում ինպես տղա պիտի լինի, ահա այսպես գլխավոր դերերում էին երկիրը, այսպես ասած, հարստահարած մարդիկ, և պատերազմի դաշտում շատ հաճախ մեղմ ասած թաթալոշ կերած սուտի զինվորականները, որ ապագայում դարձան զինվորականներ, ովքեր իրականում կռվի դաշտում երբեք էլ տղու կարգավիճակ չեն ունեցել, բայց այսպես սկսվեց վերաձևվել նոր հերոսաց պատմություն արեցին։ Վազգեն Սարգսյանը չկար, Սամվել Բաբայանը Արցախում քաղաքական պայքարի դեր չսկսած, ջղերը չդիմացավ, մեկ օր լսում է, որ ընդեղ վերած նախկին վարչապետ Անուշավան Դանիելյանը, որ ոչ ավել, ոչ պակաս այսօր պիտի ինչ-որ մեկի համար նաև երաշխիք տա, որպես վարչապետ, ասում է Արցախի իշխանություններին, թե դուք էշեք, այսպես ձեր էշ տեսակը ոնց է հաղթել, ախր դուք էշեք, Սամվել Բաբայանը լսում է, գալիս և մի երկու հայրական ապտակ հասցնում Անուշավան Դանիելյանին, բնականաբար քաղաքականները դրան էին սպասում, բայց քանի որ Բաբայանի հեղինակությունը շատ էր, որոշեցին Արկադիի ոտերը, վերացրին ենտեղ ևս Բաբայանի տեսակին, և սկսվեց իրենց քարոզարշավը, կամ ինչպես ասում են արշավը, հրեղեն ջորի նստած որոշեցին ասպատակել հայոց աշխարհով, և երկար տարիներ ասպատակեցին։ Սամվել Բաբայանը ողջ է, Սամվել Բաբայանը որոշեց հերթական անգամ մասնակցել պայքարին, շատ լավ իմանալով, թե ինչ է տեղի ունենալու, որ իրեն անգամ թույլ չեն տալու որպես նախագահի թեկնածու մասնակցել ընտրություններին, ում ապօրինաբար զրկել են անգամ ընտրվելու իրավունքից Արցախում, պատկերացնում եք Արցախի հերոսին, այնուամենայնիվ Հայաստանի թերմած մնացորդ իշխանությունները, ովքեր դեռ Արցախում իշխանություն են, որոշեցին սադրել և բազմիցս հայտարարեցին, թե այ հիմա հանկարծ մի բան փորձի անել Սամվել Բաբայան, այսինքն մենք թույլ չենք տա ապօրինություններ, ակնարկելով, որ էսա կկրակեն, էսա Սամվել Բաբայանը էս կանի են կանի, Սամվել Բաբայանը ձայն անգամ չհանեց, արդյունքում ապացուցելով, որ իր համար կարևորը երկիրն է, իր համար կարևորը Արցախն է,
իր կյանքը Արցախն է եւ ոչ երբեք ինչ որ մի պաշտոն եւ համեստաբար լծվեց թե ստորագրահավաքին թե ուրեմն կուսակցաշինությանը եւ բնականաբար ասած ես ամբիցիա չունեմ ես կարող եմ միավորվել երկրի մեկ այլ քաղաքական գործչի հետ ով այդ վաստակին արժանի է ինչ եմ ուզում ասել ժամանակները պատտվեցին Վազգեն Սարգսյանի հուշը մենք հարգում ենք այսօր մեր երկրում բանակը պետությունը պետականությունը մեծ հաշվով ուրեմն կապված է Վազգեն Սարգսյանի եւ Սամվել Բաբայանի տեսակների հետ այսօր վերջիններից ծնունդն է Վազգենը կդառնար 61 տարեկան Սամվել Բաբայանը 55 տարեկան է Չեմ ուզում կոչեր անել Արցախցին գիտի ինչպես կվարվի գիտեր ժամանակին գիտի այսօր մենք պիտի մի բան պարզապես հիշենք ու չմոռանանք մեր հերոսներին պետք է արժանի գնահատենք այսօր եթե մենք այսօր արժանին չենք գնահատում արկա հերոսներին ապա վաղը հայտնվում են ինչ որ մարդիկ ովքեր սկսում են փալասից հերոսներ ձևել կարել խեղել խեղաթյուրել այլևս նույն ջուրը մտնելու իրավունք մենք չունենք էլի ու էլի ուզում եմ շնորհավորել Վազգենի ծննդյան օրը եւ Սամվել Բաբայանի ծննդյան օրը հերոսներ շատ կան երկրում այս երկու հերոսը հատուկ են այս երկու հերոսին մենք պարտական ենք այս երկու հերոսը պարտական են մեզ բոլորիս թե կրվող տղերքին որ հավատացինք իրենց թե հայ ժողովրդին ովքեր համբերատար լուր համառությամբ տարան դժվար տարիները Մենք ձեզ սիրում ենք, իմացեք, լույս իշնի Վազգենի Շիրիմին և առողջություն Սամվել Բաբայանին։